Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը և երեխաների հատուկ ստեղծագործական կենտրոն ՊՕԱԿ-ը ներկայացնում են։ Քո արվեստը դպրոցում։ Այսօր ուղին մեզ դեպի Լոռու մարզ տարավ, քաղաք Սպիտակ։ Օրվա հյուրը կոմպոզիտոր Մարինե Օթարյանն է։ Մարինե Օթարյան, կոմպոզիտոր, ծնվել է 1969 թվականին Սպիտակում, 1992-ից 1997 թվականներին սովորել է Երևանի Պետական կոնսերվատորիայի վոկալ տեսական ֆակուլտետի կոմպոզիցիայի բաժնում, Ստեփան Լուսիկյանի դասարանում։ 1996 թվականից Ալեքսանդր Սպենդիարյանի տուն-թանգարանի տնօրենն է, գիտական խորհրդի նախագահը։ 2007 թվականին թանգարանների կառավարման վերապատրաստման կուրսեր է անցել ԱՄՆ-ի Բոստոն քաղաքում, USAID-ի համայնքային կապեր ծրագրով։ Ալեքսանդր Սպենդիարյանի տուն-թանգարանում Օթարյանի նախաձեռնությամբ և ղեկավարությամբ իրականացվել են 50-ից ավելի ժամանակավոր ցուցադրություններ, մի շարք գիտակրթական ծրագրեր, մշակութային միջոցառումներ։ Թողարկվել է Ալեքսանդր Սպենդիարյանի ռոմանս «Ձայնասկավառակը»։ Զեկուցումներով հանդես է եկել գիտաժողովներում, Ալեքսանդր Սպենդիարյանի կյանքն ու ստեղծագործական ժառանգությունը ներկայացրել Հայաստանում, ԱՄՆ-ում, Լիբանանում և այլուր։ Հեղինակել է 1 տասնյակից ավելի երգեր և ստեղծագործություններ, այդ թվում Սպիտակ քաղաքի օրհներգը։ Ստեղծագործական հանդիպումներով և համերգներով հանդես է եկել ԱՄՆ-ում, Կանադայում, Մեծ Բրիտանիայում, Լիբանանում և այլուր։ 2012 թվականին Մարինե Օթարյանն արժանացել է Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ պատվավոր կոչմանը, ցուցաբերած բարձր վարպետության, ինչպես նաև մշակույթի զարգացման գործում ունեցած մեծ վաստակի համար։ Ողջույն, այսօրվա լսարանը ինձ համար բացառիկներից է, քանզի այսօր ինձ առիթ է տրվել հանդիպելու իմ ծննդավայրի Սպիտակ քաղաքի այսօրն ու վաղը կերտող պատանիների ու աղջիկների հետ։ Ինձ համար այսօր շատ կարևոր է, որ ոչ միայն դուք ճանաչեք ինձ, այլ նաև ես ճանաչեմ ձեզ։ Ուստի խնդրում եմ ձեզ, լինեք անկաշկանդ, ազատ, ուղղեք ձեր բոլոր հարցերը և որպեսզի մեր այսօրվա երկխոսությունը կայանա։ Սիրելի դպրոցականներ, այսօր մենք խոսելու ենք, թե ինչպես ստացվեց, որ մի աղջիկ, որ ծնվել էր Սպիտակում, մեծացել, իր մանկությունն ու պատանեկությունը անցկացրել էր Սպիտակում, այսօր եկել է ձեզ մոտ հանդիպման և եկել է իր անցած ուղու, իր ընտրած ուղու ճանապարհի մասին ձեզ հետ կիսվելու։ Իմ անունն է Մարինե Օթարյան։ Գուցե շատերիդ լսել եք, գուցե շատերիդ ծանոթ է իմ գրած երգերը, այդ թվում հին ու նոր Սպիտակ երգը, որը տարիներ առաջ ընդունվեց որպես Սպիտակ քաղաքի հիմն։ Գուցե ձեր մեջ շատերն էլ ինձ չեն ճանաչում և բնական է, որ չեք ճանաչում։ Հիմա ինչպես եղավ իմ մասնագիտական ընտրությունը։ Չնայած այն բանին, որ ես մանկությունից շատ ակտիվ եմ եղել, սիրել եմ երգ, պարզ, ստեղծագործել եմ, մասնակցել եմ պատանի ստեղծագործողների մրցույթին, արժանացել եմ դիպլոմների, բայց ժամանակի ընթացքում իմ մասնագիտական կողմնորոշումները անընդհատ փոխվում էին։ Մեկ ես ուզում էի դառնայի ատամնաբույժ, մեկ երաժիշտ,
Իսկ վերջում իմ մասնագիտության ընտրությունը կանգնեց բանասերի վրա։ Իհարկե առաջին տարին համալսարան դիմեցի եւ չընդունվեցի, իսկ այն ժամանակ շատ դժվար էր ընդունվել, աշխատանքի անցա Սպիտակում այն ժամանակ կար պիոներներ։ Երևի լսել եք, հա, որ կարմիր բսկապ էին կապում։ Ես ընդունվեցի ուրեմն այնտեղ որպես երկի բարի խմբակի ղեկավար եւ վրա հասավ 1988 թվականի Չարաբաստիկ երկրաշարժը եւ այդ օրը ես դուրս եկա Սպիտակից եւ Սպիտակ վերադարձա 11 ամիս անց լրիվ ուրիշ մարդ, այլ աշխարհայացքով, շատ հասունացած, բավական մեծ ճանապարհ անցած, որտեղ այդ ընթացքում ես հասցրել էի լինել տարբեր երկրներում, Ռուսաստանում, բուժման կուրս էի անցել Կանադայում, եւ այնտեղից վերադառնալուց հետո, Կանադայից վերադառնալուց հետո, ես ընտրեցի այլ մասնագիտություն, ես ընտրեցի երաժշտությունը։ Հիմա գուցե ձեզ մոտ հարց առաջանա, ինչու միանգամից բանասերից երաժշտություն։ Երաժշտությունը այն միջոցն էր, այն բանալին էր, որը ինձ օգնեց այդ դժվար ամիսների ընթացքում հաղթահարելու իմ առջև ծառացած այդ բարդ կյանքի համար պայքարելու այդ բարդ ճանապարհը։ Երաժշտությունը ինձ օգնեց կենսուրախ մնալ, երաժշտությունը ինձ օգնեց կյանքին ուրախ հայացքով նայել, եւ ես երբ որ վերադարձա Կանադայից, ընդունվեցի Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ստեղծագործական բաժինը։ Ես ընդունվեցի կոնսերվատորիա Եվ այդ ընթացքում իմ շուրջը հավաքվեցին շատ լավ մարդիկ, այդ ընթացքում ես ծանոթացա Հայաստանում ապրող հայտնի արվեստագետների, կոմպոզիտորների, ես գրում էի էստրադային երգեր, ես գրում էի նաև դասական ստեղծագործություններ եւ երբեք մտքովս չէր անցնում, որ մի օր էլ ճանապարհները ինձ տանելու են դեպի թանգարան։ Ահա վերջին կուրսում, երբ որ արդեն վերջին կուրս էի, իսկ իմ կոմպոզիցիայի ուսուցիչը, դասախոսը, հայտնի կոմպոզիտոր Ստեփան Լուսիկյանն էր, որ այն ժամանակ նաև մշակույթի փոխնախարարն էր, ինձ առաջարկեց, որ ես հրավիրեց, որ ես դառնամ հայ մեծ կոմպոզիտոր Ալեքսանդր Սպենդիարյանի տուն թանգարանի տնօրեն։ Վստահ եմ բոլորդ լսել եք Սպենդիարյանի մասին, որովհետև դպրոցական ծրագրերում անցնում եք, այո։ Այո։ Կարող եք ասել Սպենդիարյանը որ օպերանա գրել։ Ասեք։ Շատ ապրես, Ալմաստ։ Եվ ասողը տղա էր, ի նկատի ունեցեք։ Հրաշալի է։ Ուրեմն ես ոտք դրեցի թանգարան։ Հիմա եկեք բոլորս միասին տանք թանգարանի սահմանումը։ Օրինակ, դուք որ ասում եք թանգարան, թանգարանը ձեզ համար ինչ է։ Դուք ինչ եք պատկերացնում։ Համարձակ, ասեք։ Մի վայր, որտեղ գտնվում է, եթե ինչ-որ մարդու թանգարան է, գտնվում է այդ մարդու մասին ինչ-որ իրեր, նրան բնութագրող իրեր։ Շատ լավ, մենք դրա մասին հիմա պիտի խոսենք, որովհետև խոսելու ենք տուն թանգարանների մասին հենց։ Ուրիշ, օրինակ թանգարաններ, որտեղ պահվում են արվեստի գործեր։ Օրինակ չեք տեսնում, ամբողջ օրը դուք ինտերնետում եք։ Օրինակ Վան Գոգի թանգարանը ոչ մեկիդ էջերում չի եկել, չեք տեսել ինչպիսի արվեստի գործեր են, կամ մեր պատկերասրահը ոչ ոք չգիտի պատկերասրահի մասին։ Մենք ունենք արվեստի գործեր, ասենք պատկերասրահում շատ մեծ հարստություն։ Կամ օրինակի համար երկրագիտական թանգարաններ, տեխնոլոգիայի թանգարաններ, որ աշխարհում շատ տարածված են եւ հենց ձեր սերնդին են հետաքրքրում այդ տեխնոլոգիական թանգարանները, չէ՞։ Մի խոսքով, այսինքն վայր, որտեղ գտնվում է պատմական հարստություն։ Մենք կարող ենք ասել, որ թանգարանները տվյալ երկրի այցեքարտերն են հանդիսանում։ Կարող ենք ասել։ Այո, կարող ենք ասել։ Շատ լավ։ Ուրեմն թանգարանները տվյալ երկրի այցեքարտերն են։ Իսկ տուն թանգարանները, որը հենց իմ մասնագիտությունն է դարձել աշխատանքի բերումով, տուն թանգարանները արդեն տվյալ երկրում ապրող հայտնի արվեստագետների թողած ստեղծագործական ժառանգության, հարստության անբարող մի տեղ է, որտեղ այցելուն ծանոթանում է
այդ արվեստագետի թողած ժառանգությանը, որի հիմքի վրա էլ հենց ստեղծվում է մեր ամբողջ հարստությունը, արվեստը, գրականությունը, երաժշտությունը։ Այս պարագայում Սպենդիարյանի տուն-թանգարանը, իսկ Սպենդիարյանը հանդիսանում է հայ դասական երաժշտության հիմնադիրը։ Ալեքսանդր Սպենդիարյանը հայ դասական երաժշտության, սիմֆոնիկ երաժշտության հիմնադիրն է։ Եվ իր ամբողջ կյանքի միայն 4 տարին է ապրել Հայաստանում։ Իսկ այդ 4 տարիների ընթացքում նա հասցրել է այնքան գործանել, որ նույնիսկ շատ մարդիկ ապրում են տասնյակ տարիներ եւ չեն կարողանում այդքան ավանդ ներդնել հայ երաժշտարվեստում։ Առաջին բանը, որ նա արեց Հայաստանում, արդեն ասացինք, հայ դասական սիմֆոնիկ երաժշտության հիմնադիրն է։ Երկրորդ բանը, որ նա արեց, Սպենդիարյանը երբ որ եկավ Հայաստան, Հայաստանում սիմֆոնիկ նվագախումբ չկար։ Նա Հայաստանում ստեղծեց առաջին սիմֆոնիկ նվագախումբը եւ հենց առաջին համերգն էլ ինքը կազմակերպեց եւ իր ղեկավարությամբ էլ հնչեցրեց այդ նվագախմբի կատարումները։ Լավ, կհիշենք, չէ՞։ Շատ լավ։ Հիմա եկեք հասկանանք ինչ է թանգարանը։ Ես էլ ձեզ նման ինձ առաջարկեցին Սպենդիարյանի տուն-թանգարանի տնօրեն։ Շատ անակնկալի եկած, ասացի, որ դա իմ մանկության երազանքը չի եւ ես չեմ էլ պատկերացնում, որ ես կարող եմ լինել թանգարանի տնօրեն։ Շատ անվանի մարդիկ ինձ ասացին, կարող ես։ Մենք գիտենք, որ դու կարող ես։ Ինչպիսին պետք է լիներ ստեղծագործող մարդու դերը թանգարանում։ Ես սկսեցի իմ ողջ ստեղծագործական ներուժը ներդնել թանգարանում կրեատիվ ստեղծարար ծրագրերի ստեղծմանը։ Թանգարան ասելով մենք հասկանում ենք իրեր, որոնց չի կարելի դիպչել, ճիշտ է։ Որ գնում եք թանգարան, ասում են երեխաներ չկպչեք, չէ, հանկարծ էսպես։ Այդ ստատիկ վիճակը 20-րդ դարի կեսերից հետո արդեն սկսեց փոխվել։ 21-րդ դարում, երբ որ ծնվեցիք դուք, իսկ դուք թվային սերունդն եք։ Դուք ինչ եք անում։ Դուք մի բան իմանալու համար շատ արագ մտնում եք ինտերնետ եւ ձեր ցանկացած հարցի պատասխանը գտնում եք, ճիշտ է։ Դուք երբ որ միտեղ եք գնում կամ մեկին մի հարց եք տալիս, ինչ եք ուզում։ Ուզում եք, որ նա արագ ձեր հարցի պատասխանը ստանա, չէ՞։ Այո։ Դուք գնում եք միտեղ եւ ուզում եք այդ գնացած ձեր տեղը նկարվել եւ ուղարկել ձեր ընկերներին, ճիշտ է, երեխաներ։ Եվ դա մի վայրկյանվա ընթացքում հասնում է աշխարհին, ճիշտ է։ Առաջին հայացքից թվում է, որ թանգարանում այս ամենը չի կարելի։ Բայց 21-րդ դարի թանգարանները, ինչպես որ տնտեսությունն է աճում բոլոր երկրների, թանգարանն է տնտեսության մի ճյուղն է, մշակույթի ճյուղ, որ աճում է, զարգացում է, ապրում։ Ուրեմն այն թանգարանը, որ ես մտա եւ տեսա, որ ամեն ինչ դրված է եւ չի կարելի դիպչել, հա, ես սկսեցի մտածել թիմով իհարկե։ Նախ ես ունեցա շատ լավ ստեղծագործող թիմ, մենք սկսեցինք մտածել ինչպես անենք, որ այդ ձեր նման երիտասարդությունը գա թանգարան, ոչ թե ձանձրանա, այլ հետաքրքրված լինի եւ ցանկություն ունենա նորից ետ վերադառնալ թանգարան։ Եվ մեր ծրագրերում սկսեց ակտիվանալ ինտերակտիվությունը։ Հիմա ես ձեզ մի գործիքի օրինակով պետք է բացատրեմ, հա։ Թանգարանում, Սպենդիարյանի տուն-թանգարանում կա մի երաժշտական գործիք, որը կոչվում է Սպենդիարաֆոն։ Այս Սպենդիարաֆոնը այնքան լավ պատմություն ունի։ Սպենդիարյանը երբ որ գրում է իր ստեղծագործություններից մեկը 3 արմավենի, իսկ դա Լերմոնտովի ստեղծագործության հիման վրա է, իսկ այնտեղ կա քարավանի տեսարան։ Այս ստեղծագործության մեջ ուխտերի այդ քարավանի շարժը արտահայտելու համար Սպենդիարյանը ստեղծում է մի գործիք, կաշվե գոտու վրա ամրացված բրոնզե զանգակներ, եւ երբ որ այն թափահարում ենք, պատկերացրեք,
Այս զանգակները ուղտերի բզին են, հա? Այսպիսի ձայն է արձակում։ Իսկ Սպենդիարյանի երաժշտության մեջ սա արդեն սիմֆոնիկ նվագախմբի մեջ է հնչում։ Հիմա սա բնօրինակը չէ, սիրելիներ, որովհետև ես բնօրինակը չէի կարող ինձ հետ բերեի։ Բնօրինակը, որ աշխարհում մի հատ է, պահվում է Սպենդիարյանի տուն-թանգարանում։ Այ որ կգաք, այն ժամանակ կտեսնեք։ Ուրեմն այդ գործիքը այդպես անշարժ ցուցադրվում էր։ Մենք ինչ արեցինք։ Ուրեմն 20-րդ դարի սկզբին, 2000 թվականների սկզբին, երբ որ արդեն թվային այդ տեխնոլոգիաները սկսեցին զարգանալ, ինչ արեցինք առաջին հերթին։ Առաջին բանը, որ արել ենք, մենք ստեղծել ենք Սպենդիարաֆոնի կրկնօրինակ, նման օրինակը։ Թանգարանում ցուցադրվում է Սպենդիարաֆոնը։ Այցելուն հնարավորություն ունի հպեկրանի միջոցով սեղմել հպեկրանին եւ լսել բնօրինակի իրական ձայնը, թե ինչպես է հնչում բնօրինակը։ Սա մի քայլ, որը կբավարարի այցելուի հետաքրքրությունը։ Երկրորդ բանը, որ այս նման օրինակը դրված է թանգարանի այն վայրում, որտեղ ցուցադրվում է, եւ սա հնարավորություն է տրվում, որ յուրաքանչյուր այցելու վերցնի, պահի ձեռքի վրա եւ շոշափի, հասկանա, թե իրենից ինչ է ներկայացնում այս գործիքը։ Մի այլ բան, որ մենք արեցինք եւ անում ենք, շարունակում ենք անենք այդ քայլերը, որդեգրել ենք այդ քաղաքականությունը կենթանություն տալ թանգարանային արժեքներին։ Բոլորովին վերջերս մենք Սպենդիարյանի ջութակը, որը 19-րդ դարավերջի եւ 20-րդ դարասկզբի ջութակ է, մենք նրան կենթանություն տվեցինք եւ շատ հայտնի ջութակահարներից մեր Կարեն Շագադյանը նվագեց այդ ջութակով, ձայնագրվեց այդ ջութակի ձայնը եւ հիմա մեր այցելուները կարող են մոտենալ ջութակին, հագնել ականջակալները եւ լսել, թե ինչպես է հնչում հենց այս գործիքը։ Բացի դրանից, տարին մեկ անգամ Սպենդիարյանի ջութակով եւ դաշնամուրով հնարավորություն է տրվում նվագելու Ալեքսանդր Սպենդիարյանի երաժշտական դպրոցի լավագույն ջութակահարին եւ առաջին դասարան գնացած այն դաշնակահար երեխային, ով արդեն կարողանում է նվագել դաշնամուր։ Ահա այսպես երաժիշտ, կոմպոզիտոր Մարինե Օթարյանը դարձավ թանգարանային մասնագետ, թանգարանի աշխատող, թանգարանագետ եւ արդեն 28 տարի ես ղեկավարում եմ Ալեքսանդր Սպենդիարյանի տուն-թանգարանը։ Ձեզ դուր է գալիս արդյոք ձեր աշխատանքը եւ ինչու։ Շնորհակալություն, շատ հրաշալի հարց է։ Այո, ինձ դուր է գալիս իմ աշխատանքը, որովհետեւ պատկերացրեք, երբ մարդ աշխատում է միտեղ եւ այդ աշխատանքը իրեն դուր չի գալի, վստահաբար նա այդ աշխատանքը լավ չի կարող անել։ Այնպես որ ես սիրում եմ իմ աշխատանքը եւ իմ ողջ ստեղծագործական մտքերը կարողանում եմ կիրառել հենց այս աշխատանքի մեջ։ Ես լսեցի, դուք ձեր խոսքում ասեցիք, որ երբ որ ձեզ առաջարկ են արել, դուք դառնաք թանգարանի տնօրեն ու ձեր համար դժվար է եղել։ Իսկ ձեզ օգնողներ եղել են կամ ումից եք խորհուրդ հարցրել այդ հարցում կողմնորոշվելու համար։ Շնորհակալություն Էրիկ ջան։ Երեխեք, գիտեք, կյանքում ամենակարևոր բանը ունեցածը գնահատելն է, Էրիկ ջան։ Երբ որ դու գնահատում ես քո միջավայրը, քո ունեցած այն հարստությունները, այն մարդիկ, ով որ շրջապատում են քեզ, վստահաբար դու կստանաս նրանցից այն օգնությունը, ինչը որ դու ակնկալում ես։ Օգնությունը մեծ բառերով եմ ասում, հա։ Վստահաբար դուք էլ ունեք, բոլորը ձեր շրջապատում ունեք մարդիկ, որոնք ձեզ օգնում են։ Իմ կյանքում էլ այդպիսի մարդիկ շատ են եղել։ Հենց առաջինը իմ կոնսերվատորիայի դասախոսներից Ստեփան Լուսիկյանը, իմ մասնագիտության դասատուն, ով ինձ թեև տվեց առաջին հերթին եւ մի շատ կարեւոր բան արեց նա։ Նա ինձ ասաց հետեւյալ բառերը։ Երբ որ ես ասացի, որ ես չեմ կարող, ասեց դու չգիտես։ Մենք գիտենք, որ դու դա կարող ես։ Արդյոք համաձայն եք դուք այն մտքի հետ, որ ամեն մարդ պետք է իմանա գոնե մեկ արվեստ։
1 քիչ է։ Մարդ պետք է ապրի արվեստով։ Ինչ մասնագիտություն էլ որ կընտրեք, երաժշտություն, նկարչություն, քանդակագործություն, սրանք այն բաներն են, որոնք կապ չունեն գիտելիքի հետ։ Սրանք ձեր գեղագիտական ընկալումների հետ են կապված։ Սիրեք նկարչությունը, սիրեք երաժշտությունը, իսկ արվեստ սիրող մարդիկ իրենց կյանքում միշտ բարի, լավ եւ ազնիվ են լինում։ Արվեստը ազնվացնում է, միշտ արվեստի մեջ եղեք։ Իսկ ինչպես կարողացաք հաղթահարել առաջին անգամ համալսարան չընդունվելու փաստը եւ դրանից բխող դժվարությունները։ Վայ, էս ինչ լավ լսարան է։ Շատ խելացի լսարան է։ Այո, շատ լավ հարց է, որովհետեւ բնական է, որ թեթև չէին տանելու համալսարան չընդունվելու հարցը եւ ինչ արեցի, ես շարունակեցի նորից պարապել, որովհետեւ պատրաստում էի հաջորդ տարին նորից, դիմել համալսարան։ Անշուշտ շատ ծանր տարա, մանավանդ այն ժամանակաշրջանում, երեխեք ջան, դա 1986-87 թվականներն էր, այն ժամանակ շատ դժվար էր ընդհանրապես բարձրագույն կրթություն, բարձրատուն հաստատություններ ընդունվելը։ Եվ իհարկե մի քիչ տխրելուց հետո ուժերս հավաքեցի, նորից շարունակեցի պարապել եւ իհարկե սկսեցի աշխատել։ Արդեն ձեզ խոսքից սկզբում ասել եմ, որ ես աշխատում էի Սպիտակի Պիոներ տան, այդ մշակույթի տուն, Պիոներ տուն, այդպես էր կոչվում, Պիոներ տան երկրի բարի ազգագրական երկրի բարի խմբակ է ղեկավարում։ Այո, ապրումներ ունեցա, բայց դա շատ արագ հաղթահարեցի։ Այնպես որ դուք էլ երբեք չընկրկեք, երբ որ դժվարությունների առաջ կկանգնեք, միշտ հիշեք, այն ինչ որ ձեր ճանապարհին կհանդիպեք, դժվարություն, ուրախություն, հաջողություններ, իմացեք, որ դա ձեր ուսուցիչն է։ Հարցս հետևյալն է, ձեր 3 մասնագիտություններից որն է ավելի շատ հոգեհարազատ եղել ձեզ համար, բանասիրությունը, կոմպոզիտրությունը, թե տնօրենի մասնագիտությունը։ Շատ լավ էր, տնօրենի մասնագիտությունից ոչ ոք չէր խոսում, այո, դա էլ մասնագիտություն է, այդ ադմինիստրատիվ աշխատանքը, որը բավական դժվար է ղեկավարել, աշխատակազմ։ Ես ձեզ ասեմ, որ դրանք բոլորը այս տարիների ընթացքում իրար օգնել են։ Ոչ մեկը առանձին չի եղել։ Բանասերի մասնագիտությունը ինձ օգնել է խոսել, հարաբերվել մարդկանց հետ, կարողանալ լսարաններ, լսարանների առաջ հանդես գալ եւ կարողանալ իմ միտքը հասցնել լսարանին։ Ստեղծագործողի մասնագիտությունը ինձ թույլ է տվել իմ ողջ ստեղծագործական մտքերը եւ իդեաները իրականացնել թանգարանում, իսկ պարզ է, որ տնօրենի մասնագիտությունը, որ ամենաբարդն է, որովհետև գործ ունենք մարդկանց հետ, սա այս հարցում կարծում եմ, որ չեմ ուզում, որ լինի այդպես ինքնագովեստ, բայց ես գիտեմ, որ այսօր Սպենդիանի տուն թանգարանի աշխատակազմը քաղաքում լավագույն աշխատակազմից է, լավագույն թիմերից է, որոնք կարողանում են այդ անվանի կոմպոզիտորի գործն ու ստեղծագործական ժառանգությունը հանրայնացնել, հանրահռչակել եւ հասցնել հասարակությանը։ Ինչպես հաղթահարենք ապագայի վախը, օրինակ կստացվի մեր մոտ հասնել մեր երազանքին կամ նպատակին եւ ինչպես անել ճիշտ քայլեր։ Դուք մի հարց եք տալիս, որ երևի յուրաքանչյուր պատանու հուզում է եւ հուզել է նաեւ ինձ իմ մանկության տարիներին, Ես խորհուրդ կտամ ձեզ միշտ համարձակ լինել, գնալ ձեր նպատակի ետևից։ Եթե դուք որոշել եք որևիցե մասնագիտություն եւ դուք վստահ եք, որ դուք դա եք ուզում, գնացեք դրա ետևից։ Ես վստահ եմ, մանավանդ ձեր նման համարձակ տղաները, ձեր նման համարձակ պատանիները հասնելու են իրենց երազանքին։ Կարևորը համարձակ եղեք։ Երբեք մի մտածեք, մի կաշկանդվեք եւ կարողացեք ազատորեն արտահայտել ձեր մտքերն ու գաղափարները։ Սա շատ կարևոր է, որ կարողանաք ազատորեն արտահայտել ձեր մտքերն ու գաղափարները։ Որն է ձեր ամենաջերմ հիշողությունը մանկությունից։ Մեր տունը Սպիտակում, մեր շենքը մի տեղ էր, որի բլրի վրա էր, այդ բնակելի շենքը, որի ետևը սարեր էին,
ու մանկության տարիներին մենք տենց մի հատ երեխաների խումբ ունեինք, բակային երեխաների, որ սպիտակի մերձակա բոլոր դաշտ, անտառ, սար, քար, թուփ, այսինքն մենք զբաղված էինք արշավներով ու դա մի ֆանտաստիկ հնարավորություն էր բնության հետ առնչվելու, շփվելու եւ հենց բնության մեջ կայանալու։ Ես անգամ ասում եմ երազներից մեջ տեսնում եմ այդ մեր արշավները դեպի սարերը եւ դաշտերը սիրուն ծաղկաշատ։ Որն է ձեր ամենաջերմ հիշողությունը դպրոցական կյանքից։ Շատ ակտիվ մեկն եմ եղել դպրոցական տարիներին եւ այդպես միշտ բաներ էի կազմակերպում, համերգներ, միջոցառումներ, բայց ամենաբաներից, որ երբ որ դպրոցում ուսուցիչ էր բացակայում, ինձ կանչում էին, ասում էին գնա այդ ուսուցչին փոխարինի եւ ես ինձ այդպես ուսուցիչ էի զգում ու գնում էի ցածր դասարանի երեխեքին դաս էի տալիս։ Որն է եղել դպրոցական ամենասիրելի առարկան։ Մանկությունից մի քանի տենց առարկաներ էի սիրում իհարկե, բայց իհարկե հայոց լեզու հայ գրականություն, մանավանդ երբ որ սկսեցի ճանաչել ժամանակի մեր գրողներին։ Եթե նորից հնարավորություն ունենայիք մասնագիտություն ընտրելու, ինչ կընտրեիք։ Հաստատ երաժիշտ չէի դառնա, թանգարանագետ էլ չէի դառնա, դիվանագետ կամ գուցե հոգեբան այդպես, որտեղ տենց սիրում եմ մարդկանց թեթ տալ։ Ով է ամենամեծ դերն ունեցել ձեր մասնագիտության ընտրության հարցում։ Առաջին հերթին կյանքը ու իր ուղենշած ճանապարհը, որ ես անցել եմ։ Եթե հնարավորություն ունենայիք ընտրելու մեկ օր ձեր անցյալից կամ ապագայից, որ օրը կընտրեիք։ Գիտեք, գուցե եթե հնարավորություն ունենայի, կգնայի 88-ի դեկտեմբերի 6-ի վրա կկանգնեի, իսկ ապագան ինձ համար այդպես թող մնա տենց, ես շատ սիրում եմ, որ ինք միշտ անհայտ լինի եւ ես տենց հաղթահարելով գնամ։ Եթե հնարավորություն ունենայիք ճամփորդելու ժամանակի եւ տարածության մեջ, որ ժամանակը կընտրեիք եւ ուր կգնայիք։ Աշխարհը կճամփորդեի, ուր ասես կլինեի։ Բայց գուցե կգնայի Կիլիկյան Հայաստան այդպես, բայց այն ժամանակվա Կիլիկյան Հայաստան, որպեսզի զգայի հայրենիքի հզորությունը, երկրի պետության հզորությունը։ Եթե հանդիպեիք ինքներդ ձեզ մանուկ հասակում, ինչ խորհուրդ կտայիք ապագայի համար։ Նախ կասեի մազերի թավաքի, որովհետև երկար մազեր ունեի եւ բանտիկը միշտ կապվում էր մազի ամենածայրամասում, այդպես բայց եթե լուրջ, իհարկե կասեի, որ մի քիչ ավելի համարձակ եղի, քո մտքերի, քո իդեաների իրականացման մեջ, որը արդեն հասուն տարիքում հասկացա, որ փոքր տարիքում լիքը բաներ կա, որ կարող էի համարձակությունից եթե ներեր կանեի եւ դա շատ ավ կլիներ որ անեի։